Պարոն վարչապետ, անհասկանալի է ինձ համար, եթե պետք է դուք գաք այստեղ ուժեղ ելույթ ունենաք, հետո Սիսակին ասեք, մի հատ հարց կտաս կամ ելույթս սրբագրեմ, ասենք, դե բան անեմ, արդարանամ, ասեմ, չէ, թենց չէի ասեմ, ես մասը սենց էի ասեմ բան, իմ աստը որն էր դրա։ Եվ մի բան էլ, որ ասենք ուզում եմ հասկանալ, կարո՞ղ էր Facebook-ի account-ը գողացել են, ասենք, էդ ինչ բանա խորհրդանի նիստը տենց անլրջացնել, տենց բաներ գրել ընդեղ։ Ուրեմն, ես իմ ելույթում, պարոն վարչապետ, ձեզ ասացի, որ դուք ձեր ելույթում ասեցիք այս բաները, դուք գլխով ասեցիք այո, ասի ես նկատի ունեք, ասեցիք այո, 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 նոր ես իմ գնահատականները տվեցի, կարծելով որ միգուցե այլ ձևա հնչել եւ այլն եւ այլն։ Հիմա դրանից հետո սրբագրել չի լինելու, դա ամբողջատիրական բնույթի մտածողության ելույթ էր, առ այն, որ իրավական պաշտպանության որևէ միջոց ձեռնարկողը կհամարվի հակապետական ուժ։ Իսկ իրավական ժողովրդավարական պետությունում ոնց կարող է իրավական պաշտպանության միջոց կիրառողը համարվի հակապետական ուժ, օրինակ։ Եվ ես է ամբողջ պրոբլեմը, եւ ոչ թե այն, որ բանը, այսինքն այլակարծության տարական հարգանք չկա, ինչ վերաբերում է այդ, որ ասում եք, մենք որ սպառնացող լինեինք եւ այլն եւ այլն, հենց այդ բանավեճից հետո Վանաձորի նշանակած Կառավարության կողմից նշանակած աուդիտի շրջանակներում Վանաձորում փնտրում են Լուսավոր Հայաստանի աշխատողներ։ Այդ ո՞վ է հանձնարարել, պարոն վարչապետ, Վանաձորում Կառավարության կողմից նշանակած աուդիտով հարցերի պլանի մեջ գրել Լուսավոր Հայաստանից ո՞վ կա ձեր մոտ աշխատող։ Բոլոր այն մարդիկ ուժեր, ովքեր կփորձեն իրավական կամ այլ խոչընդոտներ հարուցել ժողովրդի ազատ կամ արտահայտման առաջ, նրանք կարժանանան համարժեք հակահարվածի որպես հակաժողովրդական, հակաժողովրդավարական եւ հակապետական ուժեր, ովքեր ժողովրդի ազատ կամ արտահայտման համար կստեղծեն խոչընդոտներ։ Ինձ ես միշտ թվացել է, որ մենք իրար հետ նույն դաշտում ենք եղել, այն ուժերին, ովքեր ժողովրդի ազատ կամ արտահայտմանը խոչընդոտում են, համարել ենք հակապետական ուժեր։ Եվ ես ուրիշ բան եմ ասում, ես նայում եմ հիմա դուք հեղափոխությունից հետո ոնց եք, եւ ոչ միայն անձամբ դուք, կամ կոնկրետ նաև անձամբ դուք, եկեք մի հատ նայենք ձեր բոլոր ելույթները Սերժ Սարգսյանի ներկայությամբ, երբ որ ինքը նստած է եղել, ամենասուր քաղաքը, նայենք ձեր տոնը, ձեր բառապաշարը, ձեր wording-ը, եւ համեմատենք հիմիկվա հետ։ Այո, վայելեք այդ ազատությունը, որ հեղափոխությունը ձեզ բերել է, բայց գոնե ընդունեք դա։ Ասենք դուք կարայիք Սերժ Սարգսյան ներկայությամբ այդպես ամբողջ քաղաքական կարիերայ, ոչ միայն Սերժ Սարգսյանի, այլև որևէ վարչապետի ներկայությամբ, եկեք նայենք կական չէ վիդեոները, Հովիկ Աբրահամյանի ներկայությամբ ձեր խոսակցության տոնայնությունը, մյուսների ներկայությամբ ձեր խոսակցության տոնայնությունը, ու հիմա ձեր խոսակցության տոնայնությունը, ես հասկանում եմ, կարող է այդ աթոռից է, որտեղ դուք նստած եք, տենց բանա ոգեշնչում է առաջանում։ Ինչ վերաբերում է աուդիտով հանձնարարողին, տվեք տենամետով է ինչ հանձնարար է, ես այդ հանձնարարողի հարցերը կլուծեմ։ Ուրեմն բացառված է, որ դուք մտածում եք, որ մենք կարանք այսօր ձեր դեմ, Լուսավոր Հայաստանի դեմ, որևէ մեկին հանձնարարություն տանք։ Ասում եմ, տվեք տենամ, գնանք բռնենք, պատժենք։ Ինչ եք արել։ Փաստաթուղթը տվեք, ապացույցը տվեք, ինչ եք հայտարել։ Հիմա հայտարել եք, որ ձեզ սպառնում են, ես հանձնարարել եմ ԱԱՑ տնօրենին, ոստիկանության պետին, դա որ զբաղում են եւ կթնեն, եւ հիմա կթնենք, եկեք օգնենք կթնենք։ Ինչի՞ դուք մտածում եք, որ ես ձեզ պետք է սպառնամ, պարոն Մարոյան։ Մտածում եք ձեր ավտոն պետք է վառեմ, պետք է ձեր հետևից մարդ ուղարկեմ, այդ լուրջ եք ասում։ Այ ուղարկողների առաջ չեմ ուզում կոպիտ բան ասեմ, շատ բարի համբուրը, պարտադիր ժպիտի մեղմ դոզայով եք խոսացել, բայց ես դեմ չեմ, ասում եմ, վայելեք այս հնարավորությունը, հարցակմեք մեզ վրա, մեզ մեղադրեք ամենա բան, այդ ինչ նկատներ եմ քաղաքական, նենց չենք թողի հարցակվեք, դուք չեք էլ հարցակվի, ես համոզված եմ, ես ձեզ գիտեմ, պարոն վարչապետ, ուրեմն ես 7 տարի պատգամավոր եմ եղել մինչև հեղափոխությունը, 7 տարվա մեջ երկու անգամ, չէ, մի անգամ է Սերժ Սարգսյանը մտել Դալիջ, ապրիլի 17-ին, երբ որ զեցել անտրի վարչապետ։ Երկու ելույթի հնարավորություն եմ ունեցել, երկու հատ ելույթ եմ ունեցել, իր աչքերի մեջ նայելով ասել եմ ինչ որ ես մտածում եմ իր մասին։
Դանից առաջ, եղել առաջապետ Կարեն Կարապետյան, էլի ասել եմ, ինչ որ ասել եմ, իրար հետ ենք եղել, մի դաշինքի մեջ։ Դանից առաջ եղել է Հովիկ Աբրահամյան, նույնը, դանից առաջ եղել է Տիգրան Սարգսյան, նույնը։ Ես զարմանում եմ, կարա իշխանությունը պրոբլեմ առաջացնում հիշողության հետ։ Ասենք, դες բաները ոչ կա մոռանակ։ Այդ ոնց էք մոռացել։ Այդ որտեղ էինք սփռտնած։ Որ իրապաշտպանը այդ ժամանակ էի սփռտնած, որ սաղորը բանտերում էի, թե որ անկախ պատգամավորը այդ ժամանակ էի սփռտից, հասկանում եք ինչ վիրավորական սփռտնած բան։ Ինչ հարաբերում է Վանաձորի բանին։ Ես չեմ ասում դուք եք հանձնարարել։ Ես ասում եմ կա այդ ձևի բան, եթե չգիտեք ու չեք գտնում, էլի ձեր պրոբլեմն է։ Կառավարության աուդիտ է, գրած է։ Լուսավոր Հայաստանից ով կա աշխատող։ Գթեք, գթեք։ Բայց ձեր կառավարությունն է, բայց դուք եք իշխանությունում, ասում եք, թե քե թուղթը։ Ինչ հարաբերում է տոնայնությանը, պարոն վարչապետ։ Ինչ տոնով որ մեր սպառնում էիք այդ երկրի ժամանակ, այդ տոնով է պատասխանել։ Ինչ տոնով ասել եք, որ ով որ փորձի իրավական միջոց կիրառել, եւ ընդ որում նաեւ անդրադառնանք ժողովրդի կամքի արտահայտման։ Այո, մենք մի գծի մեջ ենք այդ առումով, բայց դրա մասին չի խոսքը գնում։ Խոսքը գնում է մինչև այդ որոշումը ուժի մեջ մտնելու քննարկումների մասին։ Եվ այո, բոլորը իրավունք ունեն բոլոր տեսակի որոշումները վիճարկելու, պարոն վարչապետ։ Իսկ որոշումը ուժի մեջ մտնի, ժողովուրդը գնա քվեարկության, հա գնաց քվեարկության, գնաց քվեարկության։ Որ գնա քվեարկության, դա է կամքը, պարոն վարչապետ։ Ոչ թե ԱԺ-ի ընդունած որևէ որոշման մեր վիճարկելը, պրոբլեմա ընդդեմ ժողովրդի։ Այս բառամթերքը, այս ձևակերպումներն է, որ հարուցում այդ սպառնալիքները։ Դուք ասում եք, եկեք գնանք ՍԴ, իրանց դիմենք, տենանք ճգնաժամ է, թե չէ։ Դիմենք, տենանք իրանք այսօր համապատասխանում են Հայաստանի սահմանադրությամբ նախատեսված սահմանադրական դատանին, թե ոչ։ Եվ հետեւա ուզում եք գնալ դիմեք, բայց մենք մեր վերաբերմունքը ունենք այդ ամեն ինչի։ Ուր ուզում եք դիմեք։ Մենք վերաբերմունք ունենք այդ ամեն ինչին, ասում ենք ՍԴ-ի շուրջ ճգնաժամ է, դուք եւ այդ ճգնաժամը դիմել լուծելու համար մենք դիմում ենք ժողովրդին։ Նրանք ովքեր ասում են, չէ, փաստարկ ունեք, գնացեք ժողովրդին համոզեք։ Եթե փաստարկ ունեք սահմանադրական դատանին համոզելու, մենք ասում ենք, ինչի՞ եք սահմանադրական դատանին համոզելու, իրանք համոզված են։ Գնացեք ժողովրդին համոզեք, ինչի՞ որ ասում ենք, մենք երաշխավորում ենք քվեարկության ազատ արդար թափանցիկ, ինչպես խորհրդարանական ընտրություններին, ասենք դրան շուրջ ավել մեկնաբանություն է պետք։ Իսկ ինչ վերաբերում է հիշողության, կարիք չկա։ Փարքաստու YouTube կա։ Ամբողջ ազգային ժողովի բոլոր ելույթները ասել խոսալը դրած է։ Թող հիշողությանը ինչի՞ եք հղում անում։ Ես հղում եմ անում YouTube-ին, դուք հղում արեք հիշողությանը։